Marlu sayer John. Nathalie mi pokar, im hajde nakis në rjet. Shëfem, borë shëllem, nga që haki. Laj vera me em. U laj veri se më thaskë më kënë nga gjeng. Im, ku saksisionis, heracelu, pa të gjarneri masin. Ova ki borë shëtë si, laj vanë më kërë zi bolure të dhangis të në gjesë. Hoç mi kalana bayram çem. Yes internetim siz. Sorakan. İm gorcero var oraya. Nasıl mi poker martik havak fen? Kuşu fen gira dedim Yasin. Live star atı göre de şat kale bol live var ne bu. O etef kusaksiyonum անընդհատ շահարկվում է իմ հեռացվելու պատճառների մասին։ Հիմա կսկսեմ մի փոքր անդրադառնալ որոշ կուսակցականների, անուններ կհնչեցնեմ, որի մասին տեղյակ եղել թե վարչության անդամները, իմ հետ կապված գործերի մասով պետք է խոսամ, իմ հեռացվելու պատճառներից մեկի մասին պետք է կոնկրետ խոսամ, պետի խոսամ, քնչական եմ իմանալով հանդերձ, որ իմ մեքենայի, տվյալ մեքենան, որը պատկանել է ժամանակին ինձ, դրա վարորդը ես չեմ եղել, կան դրա տեսաձայնագրությունները, իմ վրայի այդ գործը չի փակվում նրա համար, որովհետև կապ ունեցել իմ ուզակցությունից հեռացվելու, այսինքն ոչ թե կապ ունեցել, այլ ուզակցությունից հեռացվելու պատճառներից մեկը նա եղել։ Լավ, կփորձեմ սենց ասեմ, ինձ ու մի քանի մարդկանց ուզակցությունից հեռացնելու ժամանակ չհեռացվեց մեկ անդամ, Վարդանյան Գառնիկը, որը որ կապված է եղել մեր բոլոր այդ գործերի հետ, իր անունն էլ աշահարկվել։ Չգիտեմ ինչ պատճառներով քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության անդամները ընթացք չտվեցին, բայց տեղյակ ելնելով դրա մասին, քանի որ եթե ես չեմ սխալվում, Վարդանյան Գառնիկի կինը աշխատում է ներքին գործերի նախարարությունը, լավ չեմ փորձի շատ անդրադառնալ, բայց այսա շատ շուտով ես հնչեցնելու եմ, թե կուսակցությունից ինձ հեռացնելու պատճառների մասին, որը որ ես եղել եմ զոհերից մեկը, կոպիտ ասած, կարամ սենց ասեմ, կոպիտ ասած, այն մարդկանցից մեկն եմ եղել, որը որ ընդհանրեն է եղել երրորդ դեմք, ովքեր որ առաջնային պլանում են եղել, նրանք չգիտեմ ինչ պատճառներով վստացին, չգիտեմ ինչ արեցին, ինչպես նաև Վարդանյան Գառնիկը, որին զեկուցվել է, եթե ես չեմ սխալվում, ուղիղ վարչապետին, բայց հետո էլի ընթացք չի տրվել, ու սկսել են հետապնդում կոնկրետ իմ դեմ, մի քանի ձևի արշավներ, բայց սկսելու եմ ժամանակ հետ, չգիտեմ ինչ գործեր ուզում եք հարուցեք, ինչ ուզում եք արեք, ոչ ինձ կարակ ձեր հարուցած գործերով վախացնեք, ոչ կարակ այն անեք, ուղղակի պետք է նստենք մի օր իրականության մասին խոսանք, թե ինչ վատ բաներ ա տեղի ունենում մեր կուսակցության ներսում։ Ես չեմ լարվում ոչ կուսակցության վերնախավի հետ, ոչ այն մեկի հետ, ոչ, բայց եթե մի բան նարվում է կուսակցության ներսը, թողարվի արդարացի, ինչքանով որ ես եմ մեղավոր, ուրեմն թող ինձ հետ, ովքեր որ եղել են մեղավոր, այդ տվյալ անձանց կանչեն, ներքին գործերի նախարարություն, կամ չգիտեմ, կամ ազգային հավատարմություն, կամ կուսակցության ներսում, եթե որոշվում է, որ պետք է ինձ հեռացվի, իսկ այն մեկը մնա, իսկ այն մեկը այն մեկի բարեկամն է, իսկ այն մեկը այն մեկի քավորնա, իսկ այն մեկի
հարցանիքին մասնակցել ալ շեֆը, չգիտեմ, ինչ-ինչ պատճառներով եթե պետք է պահվի, ես ուղղակի չեմ ուզում սենց այս քաոսային իրավիճակը, որ արդեն շուն է իրող տիրոջ չճանաչը, ու փորձում են թե լրատվականներով, թե նենց, թե նենց, իմ վրա ցեղ շպրտեն կամ ինչ-որ մի բան անեն, ես ձեր ոչ մեկի հասցեին ոչ վատ բան եմ ասելու, ոչ էլ մի բան, թող կյանքը իր ուղով կշարունակվի ու կգնա, բայց լավ կլինի, եթե մի բան անում եք, արդար ձևի արեք, կողմնապահություն մի արեք, ինչքանով որ ես եմ մեղավոր, ինչքանով որ իմ հանդեպ սկսվել հետապնդումներ, քաղաքական կոնկրետ հետապնդումներ սկսվել իմ հանդեպ, ուրեմն թող այն մնացածի հանդեպ էլ նույն ձև շարունակվի, իսկ եթե այս քաղաքականությունը ինքը շատ վատ բան է, բայց ես դուրս չեմ եկել ձեզ պրոցիվ, ես էլի նույն իմ դիրքերը մեմ ու չգիտեմ ձեզ պարոն վարչապետ, չգիտեմ ով ինչ մուտիտներ անեմ կուսակցությունից, ես գիտեմ որ դուք շուտ հավատում եք ամեն ինչին, դա ամենավատ բաներից մեկն է, որ դուք առանձին դուք դրեցիք վարչության նիստ, արեցիք 15 հոգով, 20 հոգով լսեցիք ինձ, որին որ ներկա էիք նաև դուք, 20 հոգով լսեցիք, բայց չասեցիր մի հատ այդ կուսակցական ընկեր, լավ լայն 10 հոգի դուրս եկեք, լա Ասիլյան Թաթուլ, դու մնա ստեղ, քեզ առանձին բան ունեմ ասելու, կարող ա միգուցե իրականությունը դու ինձ ասես, իսկ մտածում էիք որ այդ 20 հոգին որը որ նստած ա, 20 հոգու մասին ես լիքը ինֆորմացիա գիտեմ, բայց ես դրա մասին ոչ բարձրաձայնել եմ, ոչ ենեմ արել, ոչ էլ ենեմ արել, ու հարգել չեմ համարել, բայց այդ 20 հոգուց 4 հոգին քմծի ծաղեր տալի, որը որ ամենամեծ թաթախվածներից մեկը իրանք են եղել, լիքը բաներ եմ, չեմ ուզում շատ բաներ խոսամ, բայց եթե մի բան անում ենք իրականության տեսքով, եկեք անենք նենց, որպեսզի ծաղիս էլ հարմարանի, նենց չլնի, որ մենակ քաղաքական հալածանքների ըտեղ մի հոգի կամ երկու հոգի պտի այդ հալածանքների տակը լինի, չէ, տենց եկեք չանենք, տենց անենք, բա տենց լավ, բա լավ, հիմա կարանք ծաղս էլ սխալվենք, նենց չէ, որ անսխալական մարդ չկա, դուք էլ եք սխալ, շատ բաներ եմ, մենք էլ ենք սխալ, ես էլ եմ սխալ, անսխալական մարդ չկա, անսխալական մարդ մենակ երևի Հիսուս Քրիստոսն է, ով սյո, բա չէ, որ կարելի է այդ սխալական մարդու մի հատ լսել, իվերջո գալ մի հատ եզրահանգման, լավ, գործել ենք մեղք, լավ եկեք, ծաղս էլ այդ պատասխանատվությունը կրենք, չեմ խուսափնդոշում դիպի պատասխանատվությունից, սխալվել ենք, արել ենք, հարց չկա, ես պատրաստ եմ իմ պատիժը կրելու, բայց այն որ ազգային ժողովի պատգամավորներ կարան քեզ հետապնդեն, այն որ քեզ կարան առևանգեն օրինակ, ու դրա մասին տեղյակ ընդնելով օրինակ, լիքը բաներ, գողական աշխարհին կարան խառնեն, ու հանգիստ ներքին գործերի նախարարություն կամ չգիտեմ ազգային անվտանգություն կամ այն մեկը աչք փակի, ու չմտածելով որ դա ձեր կուսակցական ընկերն է կամ այն մեկն է կամ նեկ, բա ուր մնաց մեր, բա ուր մնաց Հայաստանի Հանրապետության քաղաքացու ապահով կյանքը, եթե ես իմ երկրում պետք է վախելով ապրեմ օրինակ, բա ուր մնաց այդ կյանքը, չէ, խոսանք իրականության մասին, խոսանք իրականության մասին, նեն չէ, որ ես միշտ էլ իրականության մասին եմ խոսած, եթե մի տեղ ես զգացել եմ դաժե ձեր մոտ անկումային շրջանա, ես այն ամենա առաջին հարվածները վերցնողն եմ եղել ինձ վրա, բայց պետք չի իրականությունից կտրվել ուղակի ֆեյսբուքյան ու լրատվական հարթակներով ղեկավարել կամ ես ինձ չգիտեմ ինչ անել, ես սա խոսում եմ, իսկ խոսում եմ նրա մասին, որովհետև դու չես կարան ընդհատ այդ անարդարություններին ու այդ ամեն ինչին ուղակի հենց նայես, իվերջո մարդ ենք, հալավ հալացվենք ամեն որ հալացվենք, ինգ որ հալացվենք, լավ է, ես իմ 30 տարվա մարդասպաններն ու չգիտեմ ինչերը հանգիստապահով օրինակ շրջեն, բայց այն որ պտի լիքը բաներ զեկուցված լներ ու ճիշտը ներկայացված ներ ու ճիշտ ձևով պտի շարունակություն ընթացք տրվեր ու ամեն ինչ տենց չբարձրաձայնվեր կամ էլ չէ այդ հետապնդումները պտի դա դադարեցվեին, չարվեց ոչ մի բան,
Դա չի դեմ ուղակի որոշեցի մի փոքր ժողովրդիս դիսեմ այս ներքին անհանգստություններս հայտնեմ։ Ժողովուրդ ջան, ես իրականը ոչ մեկի դեմ ոչինչ չունեմ։ Ես եթե Հեյդա Ալիևի կնոջ Լելա Ալիևը այի ծնունդը շնորհավորել եմ, դա ոչինչ չի նշանակում։ Ես դա արել եմ համ գերիների։ Ես նենց չեմ արել, որ ինչ-որ դա վատ բանա, դա կարար Հայաստանի Հանրապետության ամեն մի քաղաքացի գնար այդ քայլին։ Եթե դու գիտես կարաս ինչ-որ մի հատ լավ բան անես, ներքուս ունես մի հատ համոզվում, որ դա կարող է ինչ-որ մի հատ ազդեցություն ունենա կամ ինչ-որ մի ձև ազդի մեր երկրի թեկուզ անվտանգային կամ ինչ-որ մի հարցի վրա, դա ինձ թվում է ամեն ոգի կարա այն փոխարեն անի։ Ու դրա համար էլ պետք չի, որ տենց սառնասրտորեն լծվեք ու մարդուն սկսեք քարկոծելը։ Ուղղակի մի փոքր պետք է ռեալիստ լինել ու վсё։ Բայց այն ինչ մնում է, որ սենց փորձում եք տարբեր քարոշչա մեքենաներով բանով ինձ վերցնեք հարվածի տակ, դա բավարշե լավ բան չի։ Ես անկախ ամեն ինչից բոլորիդ շատ սիրեմ արգումեն, բայց եթե խոսում ենք արդարությունից, թող այդ արդարության առաջին կանգնենք բոլորս։ Այդ անարդարության համար էլ, որ ովքեր որ թույլ են տվել ինձնից սկսած, թող պատասխանատվության ենթարկվեն, ես դրան դեմ չեմ։ Բայց այն, որ մնում է այն 5 հոգին կամ 8 հոգին, որոնք որ կուսակցության ներսում ունեն քավոր կամ բարեկամական կամ չգիտեմ ընկերական հարաբերություններ, նրանց վրա աչք պետք է փակվի ու պետք է պատասխանատվություն կրի Ասիլյան Թաթուլը կամ չգիտեմ դրանց հետ վերցված կամ չգիտեմ ինչ։ Ու լավ, չեմ ուզում այդ շարունակեմ, ուղղակի ասեցի մի փոքր խոսամ, ես եթերես ջնջելու եմ շուտով, ուղղակի ասեցի մի փոքր խոսամ, քանի որ մի փոքր էլ հեռու եմ, խոսամ ամ սիրտս հանգստանա մնացածը։ Դե ինչ ասեմ, ժողովուրդ ջան, ձեզ լավ նայեք, ես անկախ ամեն ինչից բոլորից սիրում եմ ես ձեր, չգիտեմ բարելով ոնց ասեմ, բայց լավ եղեք, լավ եղեք, Աստված ձեզ հետ, բոլորիդ հետ, ասեմ, որ գիտեմ, որ մի քանի հոգի հաստատ տխրելու են, որ ազատության մեջ է, բայց եթե իման ազատությունը ձեզ կտա տենց ոգևորվելու աստիճան, որ ինչքան լրատվական կա Հայաստանի Հանրապետությունը, պետք է օգտագործեք իմ դեմ, բաղ կարամ ձերներս բարձրացնեմ կամ ասեմ բան արեք, ինձ մի 20 տարի դատեցեք սրտներդ հանգստանա։ Լավ եղեք, դե ինչ ասեմ, Աստված ձեզ հետ, բարի գիշեր։